եմ գետնել, իսկ դիտարկումների հետո դուք ինչ առնակներ կհարցնեք, ասենք ի՞նչ այդտեղ շատ է ասում, որ այդտեղ ինչ-որ հարցեր կան, լուսարձակներ չկան, բան ի՞նչ կա դիրքերում, ինչի պահանջ կա, ինչ խնդիր կա, որ այստեղից Ադրբաջանը ճիշտ ոչ է ուղարկում, ճիշտ չի կազմակերպում, կա էպիսի բան։ Դե գիտեք, հիմա այս պահին կոնկրետ զինադադարա եւ դա հարաբերական լայն քննարկման առարկա չի, դրա վերաբերյալ ես մեն մի նախադասություն կասեմ, որ ասենք մարտական գործողությունները այս պրակտիկ ձևի լակուսի թղթի նման, ռենգենի նման, ասենք ցույց տվեցին, որ ինչ է իր տեղում չի, ինչ է ինչպես պետք է լինի, եւ կարելի է քարոզա պատերազմը այդ բոլորը Երևան հանեց, եւ ես այն ինչը որ չի եղել, վստահ եմ հավատացած եմ, եւ որտեղ հաջորդ անգամ այդ վիճակի կրկնությունը արդեն հանցագործությունն է, ոչնչացություն է կլինի, եւ այդ բոլորը արդեն կլրացվի։ Այլ հարց է, որ դա ինչ որտեղ այսպես մեր թանկ մարտական թանկ զոհերը եղան, ճիշտ է, բայց երբեմն նաեւ դա այդ զոհերը բացատրում են զուտ, ասենք ինչ որ ձերասով թերացումներով, բայց ամեն դեպքում մենք պետք է հաշվի առնենք, որ ահռելի, ուրեմն մեր առաջ բաներ կանգնած, չէ՞, զինտեխնիկա էր կանգնած, մարդկային ուժեր կանգնած։ Ասում եմ, եթե մենք ուզենք շատ առաջ կարող ենք գնալ, հրամանը տվեցին չգնանք, եթեսի բան եղել է, թե չէ։ Դրա եթե այդպես ապա ինչի՞ են դիրքերը թողեցին գշնանում։ Եթե այդպես կարող ենք անվերջ գնալ։ Ես հրաշի ինչի մասին չխոսեմ, դասնա դրանից խոսենք, բայց եթե լա ամեն դեպքում ինչ որ ձևի փորձեմ պատասխանել, ուրեմն ձեր հարցին ես պատասխան կարող եմ տալ վստահ որպես ականատեսում մասնակից, որ թե 94 թվի մայիսին եւ թե հիմա ըստ էության պատմությունը կրկնվեց, այսինքն ելի նույն ուղղությամբ ասեն Հյուսիսում Միրբաշիրի ուղությամբ այն պահին, երբ որ արդեն մեր զինված ուժերը սկսեցին թելադրել իրենց կամքը, այդ պահից ուրեմն փաստորեն զինադադարը կնքվեց, այսինքն թե 94-ի մայիսին թե հիմա մենք թելադրողը դիրքի մեջ ենք, եւ ուրեմն դա ոչ որ մեր նվաճումը եղավ, որ դատարը կնքվեց, այդքանը կարող եմ ասել, իսկ ասենք դիրքերից ինչպես է, գիտեք դա մի հատված է թե ուսում թե հարավում, որը իհարկե շատ բան դժվարացնում է, բայց այնպես չի, որ վճռորոշա, որ պլյուսներով մինուսներով նայենք, մենք մի քանի անգամ ավելի շահած ենք դուրս եկել, եւ եթե պետք է այդ պատճառները կարող ենք թվարկը թե ինչ ենք մենք շահած դուրս եկել։ Եթե դες հետաքրիա, բացի Որեմ նա կարող է ամենակարճ ասել, մինչև այս մարտական գործողությունը սկսել է 4 օրյա, բոլորիս մոդել ներքին մտավախությունը կար, թե Ադրբեջանի ասենք զինական զինտեխնիկայի գերազանցությունը, բան արդյոք հարցակման դեպքում դա անորոշություն էր, էլի դե ասենք հնարավոր կլինի պահել, ի վիճակի կլինի կռվել, եւ ուրեմն հոգեբանական մեր առավելությունը այն եղավ, որ բարձրվեց, որ այդ ուրեմն առաջին իրենց հաջողությունից իրենց շեշտակի հարվածից հետո արդեն ակնհայտ դարձավ, որ մենք կարող ենք թե դիմագրավել և թե առաջ գնալ։ Սա մեր հոգեբանական առավելությունն է։ Ազատամարտիկների ներկայությունը այնտեղ ինչով է, չգիտեմ, բայց իսկ հա, դա կարելի ասել շրջադարձային եղավ մի քանի առումով։ Նախ ասենք բաներ, չէ՞։ Ինչ են տալիս իրենք։ Հիմա ասում եմ, մեր ազատամարտիկները իրենց դիպիդայական բաներով ինչ կարող են տալ, ինչ են տալիս։ Հիմա երկու երեք կետով ես արագ ասեմ ձեզ։ Նախ ամենագնալու պահին մարդկային կարևորագույն գործոնը համալրումն է, ընդ որում փորձ ունեցող համալրումը։ Ինչպես գիտեք, դիրքերում դա հատուկ ըստ օրենքա, որ բանը 6 ամիս եթե ծառայի դիրքերը չեն բարձրացնում, եւ նույնիսկ մեր զովացների մեջ դուք չեք կարող մեկին գտնել, որ ասենք 6 ամսից ավելի շուտ է զորակոչվել եւ այնտեղ եղել է, եթե ասենք մեր ազատամարտիկները չգնային, մեր երկրապահները մյուս թափպես կամավորականները չգնային, ապա այդ դեպքում ուրեմն ստիպված պետք է լինեին ասենք 3 ամիս զորակոչվածները, մյուսները գնային, եւ դրանից բացի դիրքերում եղած զինվորները, չէ՞, առաջի հարվածի տակ էին, ինչ որտեղ հոգնած էին, մարտական գործողությունների պայմաններում դիրքային հերթափոխը, սմենափոխը, մյուս հարցերը շատ ավելի երկար են տևում, որ 10-19 տարեկանների համար շատ դժվար կլներ։ Ուրեմն մեր երկրապահները եւ կամավորականների գնալու մեծագույն առավելությունն էն է, որ դիրքերը նախ խտած են, մարտական գործողությունների պայմաններում շատ ավելի մարտական կենթանի ուժ է պետք։ Մեկը սա, երկրորդ կարելի ասել գրեթե բոլոր ուղղությունները, որ ասում են հասարակական ընդհանուր գիտակցությունը մի ձեւի մտածել, ես իմ սիրտներ ուղակի լցրեց, ասենք որտեղ որ բանն արեմ, մենք եկել են ինքնաբուխ ասում են հոպարները եկան, այսինքն սա հոգեբանական շատ մեծ ռիսկ է, որ իրանք կողքը եղան կռված մարդիկ, տարիքով մեծ մարդիկ, եւ նրանք կարելի ասել դիրքերում մի հետաքրքիր միջինացված տարիք ստեղծվեց, ուրեմն ասենք 40-ից 60 տարեկանն աշխատում էր նայունես այնպես պահել, որ տարիքային տարբերությունը չերևար մյուս զինվորների ժամկետաների, ժամկետաներն էլ աշխատում էր մեծի նման բան անել, պահել եւ կարելի ասել մի տարիքային Գրիգորյանի դերակատարումը դե ազդեցություն։ Դե անկեղծ ասած, ինչքան որ ես մեծ ակնկալիք եմ ունեցել Մամել Գրիգորյանից, մեր զորավարից, այդ կարելի ասել այդ ակնկալողակի գերազանցվեց այդ ամեն ինչը, որտեղ են կարելի ասել մոբիլիզացիոն ձևի, որ մեր երկրապանի տեղային, հա, դե ինչ
Բանը տեղային ուրեմն կարուսներով այդքան մարդա ֆանտաստիկ բաներ չէ եւ բոլորը կամավոր ուրեմն եկան ու ի՞նչ զարմանալ օրինակի համար ի՞նչ է բանից պարզվեց շատ ավելի հեշտամարկանց զորով հավաքել է քան ասենք կամավոր եկածներին ասել է դու այս պահին մի գնա էլի որովհետեւ մարդիկ խորապես ազդվում են մարդիկ խորապես վիրավորվում են մեկն ասում է կարող է ես նեգոտնի եմ ես ասում եմ շատ էլ որ վիրավոր եմ չեմ կարող գնալ այսպես այն բացառիկ պահներ որ ի՞նչ է կազմակերպում որ հիմա պիտի հետերից մի մասը վերադառնա մյուս մասը գնա սա միջև երկ այս միջև երկը ես չեմ կարող ասել ես 4 օրով եմ եկել դա այսինքն այն ինչ որ մեր երկրաբանից դասել 1500 օքի դե բնականաբար որևէ մեկը հետ չի եկել եւ այս բանը լինում ասենք բնականաբար եկել եք 4 օրից նորից 4 օրից գնալով որտեղ գործեր կար 4 օրով գործողել են եկել եմ ու 4 օր հետո էլի գնալու եմ դե մնալ ենք ժամանակը հայտնի չի ով ինչքան կմնան ինչ կլինի Դա ամբողջ երևանցի ասում ռազմական իրավիճակից է կախված, բայց ֆավորիտությունը ճիշտ է կազմակերպում սնունդը, ակուստը, գիշերն ու այդ ինչ վիճակ է կա։ Դե դեռ պատերազմական օրեր գոնե մինչև ամսի 6-ը, 7-ը, 8-ը որը մեկ է այդ հարցերի մասին չի մտածել, բայց դա գոնե դուք կնամատում եք թե Դե ըստ աշխատության, այսինքն բնական այդքան մարդ որ գնացել է, դիրքեր բլինդաժ զորանոց էլ այդ շրջապտույտի բանով, ըստ օրենքի հիմա էլ ասենք որ մեն համալրող ուժերը գնան, բնականաբար նրանք 15 օր կգան եւ հետո էլի համապատասխան շատ համալրումը կլինի։ Ու ես կա